Հաստոսը պազան խոսկենք ուզեմ գարտալ Հովանու ավետարանին երորդ կլուխեն ութեն ին համարները և համար մնալ կաղադացվոց վեցերորդ կլուխեն բիդի գարտամ։ Ուրեմն Հովանու երեկ ութեն ինը։ Հովը ուր որ ուզեգը պչէ և անոր ծայնը գլսես, բայց չես գիտեր ուր գեգուքը կամ ուր գերտա, այսպես ալ է այն ամենը, որ հոգի են գծնին։ Համար մնալ բիդի գարտամ կաղադացիս 6-րդ գլուխեն, 15-րդ համարեն։ Վասնզի Քրիստոս Հիսուսով ոչ տլպադությունը պամմն է, ոչ ալ անտլպադությունը, հաբա նոր ստեղծված լալն է պանը։ Աստոս շնորհքով մենք շարունակենք մեր նյութը, ներողություն, վերստին ծնունդ։ Եվ այսօր մենք վերջացնենք Փավար Արսեբելով երեք գիրագիներ այս նյութին շուրջ խոսիլը։ Փապակեց այս կարևոր նյութին շուրջ գարկմը ճշմարտություններ լավ ըմբռնել, շեշտել, հասկանալ, այնինչ որ ասված գուզե մեզի հասկացնել այս ուղությամբ, վերստին ծնունդի ուղությամբ։ Մեր թիրքորոշում են գախյալ բիդլլա մեր հավիդենական ճակատագիրը, թե ուր բիդի անցնենք, երբ մեր աշ ճամփորդությունը երկրավոր վերջացնենք և մեր աչքերը փակենք հոս երկրի վրա։ Կյանքի ընթացքին շատ ընդրություններ կգադարենք ու մեր գադարած ընդրությունները մեզի կամ օրհնություն կամ ալ անեծք գտարնան։ Այդ ընդրությունները մեկն է հավատալ և ընդունիլ Քրիստոսի առաքելության և թե ան դեր ու փրկիչ է և ընդրել զայն որպես փրկիչ և թագավոր։ Մարդը իր կյանքի ընթացքին կամ շիտակ ընդրություններ կգադարե և Աստուծո օրհնությունը կհանգչի անոր վրա, կամ սխալ որոշումներ կառնե և սխալ ընդրություններ կգադարե ու թշբախտ և աբերչանիկ անցմը կթարնա։ Որ մեդկը ոչ Աստված, ոչ սատանան, ոչ ալ փախտը մեղադրելը օգուտ չունի։ Ոչ թե միայն անօգուտ է, այլ հիմարություն։ Դերը գխոսի մարդուն սրդին, Սուրբ Հոգին գկործե անոր ներսիտին, և լսողին գմնա ընդրել, հավատալ Հիսուսի, ընդրել զայն որպես իր յանքին թագավորը, փրկիչը, հավատալ Աստուծո ըսածին, գրնա մերժել, անշուշտ, անշուշտ կրնա մերժել, այդ մերժելուն քինը սակայն պիտի վճարե, պահուշ չկա։ Աստված կսե երկինքի թագավորությունը մտնելու համար պետք է վերեն ծնիս, խոսքով և Սուրբ Հոգիով։ Մարդը կսե ոչ, ես դարբեր ձևերով ալ երկինքի գարժանանամ, իմ սիրտս փարի է, ես ովևէ մեկում վնաս չեմ հասցուներ։ Նիկոդեմոսալ ովևէ մեկում վնաս հասցուած չէր, փարի մարդ մներ, տաճարասեր, ազգասեր, նվիրված։ Այսօր հավելվածական կարգը ճշմարտություններ պիտի շեշտեմ և այս քարոզյաս շարքը պիտի վերջացնեմ։ Ըստ թե հոգևոր ծնունդը, վերեն ծնանիլը հոգևոր գործողություն մնե մարդու ներսիտի մեջ, հիմնական փոփոխություն ենթադրե, և թե ան գամաց գամաց դեղի չունենար, ամսավճարով ըլլալիք պամբը չէ։ Քրիստոսի մասին գամաց գամաց գարբը ճշմարտություններ կհասկանանք, անոր միտքը, անոր ձրագիրները, գամաց գամաց Աստծո կմոտենանք, ասիկա Սուրբ Հոգին ներգործության Աստուծո խոսքով և Սուրբ Հոգիով հղացման շրջանն է
եւ դեղ մուկուկա որ ալ մարտը պետք է որոշե Անդրե դեր Հիսուս Քրիստոսը Նիկոդեմոս կգարձեր թե ինք գրոնասեր դաջարասեր ու ազգասեր մարտը լալով պետք է չուներ վերստին ծնունդի Գարշեն դգատել Հիսուսի հանդիպումը Սամարացի գնոջ հետ ու եղած այդ խոսակցությունը երկու քինեն մեգը մեղավոր Սամարացի որ 7-րդ այր մարդուն հետ Գաբրիել իսկ մույսը հրյա գրոնասեր փարոյականի դեր մարդ Հիսուս որու հետ պետք էր վերստին ծնունդի մասին խոսել որու հետ Եվ որու հետ գրոնական հարցեր ու շուրջ խորհրդաձեր Մաշտամուքի մասին, դաջարին գործունեությունների մասին Նկատելով Սամարացի գնոջ վիճակը, փարոյական վիճակը, մենք կսենք, որ պետք է Սամարացի գնոջ հետ վերստին ծնունդի շուրջ խոսի, որովհետև անպետք ունի Իսկ Մաշտամուքի մասին, դաջարի մասին, թե ինչպես պետք է լա Մաշտամուքը, Նիկոդեմոսի հետ պետք էր խոսեր։ Սակայն ճիշտ հակառակը տեսնենք, որովհետև ամեն մարդ վերստին ծնունդի պետք ունի։ Սխալ ըմբռնումը այն է, թե գրոնասեր ու փարի մարդիկ վերստին ծնունդի պետք չունին, արդեն փարի են։ Ինչ չարություն կործած են, արդեն եկեղեցի կաճախ են, որով վերստին ծնունդը Սամարացի գնոջ նմաններուն համար է։ Այս սխալ ըմբռնումը մարդոց աբերչանիկ դարձուցած է, և սկանչելի փրկություն է, և անոր արընչագից բոլոր օրհնությունները զրկած է։ Այս կհիշեցնեզիս եկեղեցիները մեկու մեջ եղածը, Թադավոր մգար, օրմը չար մեգումը համար, իր գադարած չար կործին համար, յոթը դարվա պանդարգության թադաբարդեց։ Այս չար մարդը պանդի մեջ կապաշխար է, և Քրիստոսով նոր ստեղծված մգտարնա։ Ու երբ պանդեն թուրս կել է, թադավորին հաջախած եկեղեցին գանթամակցի։ Հաղորդության սեղանի շուրջ հավաքված հավատացյալներ այս չար մարդը եւ թադավորը քով-քովի գեցած շնորհակալության աղոթք մատուցանեցին Երբ վերջացավ Մաշտամունքը թադավորը հարցուց հովիվին Դեսարանը ինչպես դեսարանը եւ յետքը հարցուց Աստուծո շնորհքը անոր վրա ավելի մեծ էր, թե ոչ իմ վրաս։ Հովիվը սավ անգասկաց, շնորհքը անոր վրա ավելի մեծ եղավ, որովհետև անիկա չար մարդ մնե։ Թադավորը սավ ոչ, ինձի ավելի եղավ շնորհքը, որովհետև չար մարդը հեշտությամբ գնդունի իր մեղավոր ըլլալուն։ Իսկ ես Քրիստոնյա ընտանիքի մեջ ծնած ու մեծած եմ, արդեն փարի եմ։ Շատեր Աստծո շնորհքը գարկ մհովիվներեն ավելի լավ հասկացած են։ Ճիշտ այն խոսքը, որ գսե, շատ թյուրությամբ կրնաս սևը ջերմագեն զանազանել, սակայն ժամանակ կուզե սևը մոխրակույնեն զանազանել։ Ամենա դժվար բանն է գրոնամոլ և փարի մարդը փրկությամբ պետք է ըսկա։ Ինքնարդարության ըսկես տահակած գբարձի իր փարի քործերով։ Ճիշտ փարիսեցին և մաքսավորին արագի մեջ հիշած մեր տիրոջ փարիսեցին գադարած աղոթքը։ Ան դաջարգը մտնե Եվ ցերքերը բարձրացրելով փառք ու Աստուծո թե ինք հրյա ծնած է Սամարա փարիսեցի է եւ
dasan ortkuda aysgane aytgane yetke astuzosav nair yes ait martum besalchem yes darperem Hisus vjira artsagets Սավ այդ մարդը, որ իր գուրցքին զարգավ, չի գրցավ, կլուխը վեր պարսացնել, մակսավորը, անի արդարացած դուն կնած, մույսը, մույսը իր ինքնարդարության մեջ մնած։ Ուրեմն, երեք պաներ գային, զոր Նիկոդեմոս ուներ, սակայն վերստին ծնուն չուներ, գրոնական թիրքը, եւ այս շատ բան ենթադրե Աստուծո խոսքին նկատմամբ ունեցած գիտությունը եւ փարսակույն փարոյական գրթությունը այս բոլորը զինքը չարաչնորդեցին վերստին ծնունդի անոր համար մեր դերսավ պետք է քեզի նորեն ծնանիս Նիկոդեմոս սորվեցնող էր սակայն վերստին ծնունդի մասին չէր գիտեր հագարակ որ հին գդագարանի մեջ Ասված իր մարգարեն միջոցով եզեգելի մեջ գգարտանք 36-րդ գլուխի մեջ այս սուղությամբ խոսած էր գրնակ կարդալ ցերդուներում մեջ Նիկոդեմոսի փոլոր քիծածը այն էր թե Հիսուս Փարի Վարդապետ մներ այսօր շատ էր գիտելիքներ ունին Քրիստոսի մասին շատ բաներ գիտեն սակայն քրիստոնեությունը գիտություն չէ Մտքի մեջ գիտելիքներու հավաքածո ամբարել չէ, այլ կյանք է, եւ այդ կյանքը գսկսի վերստին ծնունդով։ Հիսուս շատ հստակ գրավ երբ ասավ. Շատերը այն օրը ինձ պիտի ասեն, դեր Մատթեոս 7-րդ գլուխի մեջ կգարտան 23-ին։ Շատերը այն օրը ինձ պիտի ասեն, Դեր չէ որ քուանովը մարգարեություն ըրինք եւ քուանովը թևեր անեցինք ու քուանովը շատ հրաշներ ըրինք եւ այն ադերանոց հայտնաբես պիտեսեմ ես բնավ ցես չէի ճանչնար մեկտի կացե քովես թուք որ անորություն գկործեիք այս մարդիկը գիտելիքներ ունեին մարգարեություն գնեին այսինքն գխոսեին աստուծո մասին հիսուսի մասին գխոսեին գսորվեցնեին ուրիշներուն սակայն աստուծո համար չէին ապրեր առանց վերեն ծնանելու հոգևոր ծառայությունը արհեստ ըրաձեին որպես արհեստ ընդրաձեին քրիստոնեությունը սիրելներ ուրիշներուն ուսուցանել չէ հապա վերեն ծնելով նոր ստեղծված ըլլալ ու աստուծո համար ապրիլ է անգե յետքը եթե մեկը բարքև ունի ուսուցանելու ուսուցանե եկեղեցին շինության համար բոլոր գրոկներ իրենց հավատամք ունին կբարթաբեդեն լավ սկսպունքներով գչանան տասյարագել մարդոց եւ գրոնասեր մարդիկ գհնազանդին դրված պատվերներուն Սակայն չեն գրնար իրենց հետևորդներուն նոր ստեղծված մնել, վերեն ծնելով անոնք նոր սիրտ և նոր կյանք ունենան, որովհետև անոնց խոսքերուն մեջ հոգի և կյանք չգա։ Սակայն քրիստոնեությունը գերաշխավոր է կյանքը, նոր կյանքը, հավիտենական կյանքը, քանի որ խոսքը զոր կխոսին, Աստուծո գենտանի ու հավիտենական խոսքն է, որ մարդուն մերած հոգին գհարուցանե, գգենտանացնե, նոր ստեղծված մգնե, ինչ որ մարդը ասոր պետք ունի։ Մարդուն պետք գրոնքը չէ, լավ սկսմունքներ սորվիլ չէ, տաստիարագություն չէ, բարեփոխել չէ, բարեփոխվիլ չէ, անոր պետք վերեն ծնանիլ է։ Եվ այդ միայն աստուծո խոսքը գերաշխավոր է, որ անոր ծառաները գդարաձեն, գքարոզեն։ Կուզեմ երկու գետմը վերարնել և պատկամս վերջացնել։ Առաջին, Նիկոդեմոսին այդ ինչպես կլահարցումին Հիսուսի տված պատասխանն է, որ կգարտանք 7-8 համարներում մեջ։ Գսեմ։
پون بیزار بانار ور کزیسی بد کتزی نورن زنانیل هوا اور ور اوزه گپچه یه بار ور تای نگلسس پای چس کی در اورگه گام اورگرتا ای سپساله این آمنا ور هکیان گذنین نیکودیموسی تمکین برا زرمانک ازگالیر سگن ورو دف دره ور سر دره کی ده جشپارتوتیونه گپندره رایس مارت هیسوس پنوتنه اوریناک پرلوف هسکتسوتس ته اینچپس ور منگ پنوتیان اورنگنرو آرانچوتیام شات مپانر چنگ هسکنار وروس ممگنه هوو هووین اورگه کاله یفته بی اور یرتاله میاین انور ساینا گلسنگ یف انصاص دگرون مچ انور توغات هتگره گدستنگ نوین بسال ا ورن زنانیلا انیگا دسانلی کورزوغوتچوم بچه زور دگی گوننا مارتون نرسیتین ساگاین هدوانک ایت هوکور کورزوغوتیان دسانلیه ایر پولور کگتسگوتچون نرو از دستشونه سردین یه گنکی مچ هایت نیگه ترنا چار مارت پاریگه پخه پولور شرچانگه گدستن میگه اسمارتون کی دنگ این چه هواسور پخفره آرچ هایو آرپتزو زرنو پشروی با سر پیرکه ترکی یه گرتسیگرتا آمنا مچ مگابوره سرپی گپخه در سنتی سوگسی نمان مگه باعث آرکیالی گفرادزه یه واس پذیرن سکانچلی زرکی درون مچ ایرتره گگداره آمدهاران آم پخش یوروبا گنر مودزه باعث آرکیال اینچ بس یرب آن ورن زنام ایت اینچ بس گلار چوما چوچ گوداته آنور ورن زنات چه چی گردار از تو خوشگیر هست کنال سامراتی گنو چهت نوی نبارکن یر پیسوس چوری ماسی خوشت ساو گینا چه هست کت ساو گینا ساو تون توی لنکم چونیس یف چرار خورونگه اوره من ارگه بیدی اونن از گن سادو چوره یرپ دره گنات هاتی ماسی خوشت ساو ترسیال چه هست کت ساو ورود میتک خبر لالو هکیور پنر چی هست کنارگسه باعث آرکیال سعاین برستین زنون تاف گسگسی هست کنال اینچ ور اسفات گسه هوا گوکا اوگانستی آنور ساینگل سنج او تغات هتگر اورگه ور گانستی نویم بس برستین زنون تی کردزوتیونه ایراسته تیونه گتاقه نور استر زبات مارتون برا سگاین ایس هوکور کورزوتیون هچوغلو امر مارتون خوناروتیون یف اباشخاروتیون اندراجشته اسفات سیرلنر پرنیو ژاپان بچنر ان پرنابت چه دیکتاتور چه ان همپروتیام یف ایر سیرو و گکورزه مارتون مچ یرگاینامیت گل آنور آنور جختگان تیر کراشومین یرگاینامیت گل یف گکردزه ایر سیروف پاریک نرگ پاشخه گرد نزاین فیزیکا بس نوتا بس یف گوزه مارت اندره ور استو تکاور جم مچ اللان بایمان ساگاین اباشخاروتونه یه وایس یک رورت گدنه زورگوزم تزیر پاجنکزی از فضاشون چی مد شاد اوریناک نرگن اباشخاروتیان ورتابدوتون هستادو یف تیان اراچین کایل نه تبی از فض اراراز اراراچین هد هشتوتیان اباشخاروتون مدا پخوتیون گن تاتره այդ կնշանակ է մետանյ նու պարեն հարաճեգածը ունարեն բնակիրը որ գսեն մետանո
nu paren mitk, nu mitk nishanage mitk. Uremen metano nishanage mitk skpochem. Hedevapar abashkharutuna madapokhutuna laluye azat gamki voroshumov kidaktsutyam hamozumov yev mekheru khostvanutyam arants abashkharutyan madapokhutyan verestin zrund deghi chunenar inch himan vra mitkes kpokhem nutimo shurch glasem gamozvin te lasazs ճիշտ է, քան ինչ որ գիտեի լսածիս ուղությամ եւ գորոշեմ սխալ միտքս փոխել վերստին ծնութի բարակային փրկության ավետարանը գլսեմ մտքիս մեջ այս ուղությամ իմաստական համոզումներս ունեի եւ այդ համոզումներս ով դված էր ինձի Xapepa yev çar sirdis. Tun artem paris. Pergutyuna çar martots hamar e. Tun artem kristonyan daniki metsnazes. Tun artem zarayo dvo yev zohvoges. Tun artem shat arakinutyuner unis. Abashkharadzem ssoneren shat aveli lav pnavorutyan der megnes. Sagayn glesem Ավետարանը թե ուրիշ բան գսե գսե թե Աստված որդին մարմին արավ մեղավորներու փրկի չըլլալու եւ թե այդ մեղավորներու մեջ ես ալգամ գլսեմ Հիսուսի փոխանորդական մահվան մասին թե ան իմ մեղքերուս համար խաչը բարձրացած է եւ իմ մեղքերուս համար քավություն եղած է ու գհրավիրեսիս փրկության Ուզեզիս շնոր կնել, ներելով իմ փոլոր մեղքերս, իսկ եթե մերժեմ անոր շնորքը, սերը, սարսափելի տադաստան մզիս կսպասե։ Այս ավետարանը լսելով, գհամոզվիմ ու միտքս կփոխեմ, գաբաշխարեմ։ Եվ այս որոշումս պատճառ պիտի թարդա վերստին ծնանելու մեղքի մերած վիճակեն գենթանանալու եւ ըլլալու նոր ստեղծված մը Քրիստոս Հիսուսով առանց աբաշխարության վերստին ծնունդ չի գա Նիկոդեմոս իր լսած խոսքերուն վրա խորհեցավ եւ հավատք ընծայեց հասկացավ թե Հիսուս զինք սիրելուն համար գխոսի Հիսուսին նպատակը Նիկոդեմոսը նվաստացնել չէ, խայտարակել չէ, հապա զինք սիրելուն համար խոսեցավ։ Հասկացավ, թե այս ճշմարտությունները պետք էր լսել։ Հասկացավ, որ դեռ ուզեցինք Աստուծո թագավորության մեջ բերել, եւ այդպես էլ եղավ, այդպես էլ եղավ։ Ապա ցույց լսենք իր մասին Հովանու 7:48-ին այսպես կգարտան Հովանու 7:48-52 երբ որ ծարաները ղրգեցին որ Հիսուսը բռնեն եւ քերակույն ադյանը բերեն հոն փոլոր ավակված Նիկոդեմոսն ալ հոներ ծարաները գվերաթարդան քիչ մը վերեն գարտան որ հստակը գսե ու սպասավորները նորեն եկան քահանայապետներուն եւ փարիսեցներուն ու ասոն Ասին անոնց ինչու զանի գահոս չփերիք Հիսուսին համար Պատասխան դվին սպասավորները երբեք մեկը այս մարդուն պես խոսած չէ այն ադեմ փարիսեցները պատասխան դվին անոնց ուսին միթե թուգալ մոլորեցակ իշխաններեն կամ փարիսեցները մեկը հավատաց անոր բայց այս ռամիկ ժողովուրդը որ օրենքը չի գիտեր նզովված են Նիկոդեմոս ասավ անոնց որ առաջ մնե քիշերադեն իրեն եկերել եւ անոնց մեգներ միթե մեր օրենքը մարդ գտադե եթե առաջ անգե փամը չլսե ու չգիտնա թե ինչ կնե բադասխան դվին ուսինանոր Նիկոդեմոսին գսեն Նիկոդեմոսին
պատասխան տվին ուսինարանը, միթե թունալ Գալիլեայե ես, քննե ունայե, որ Գալիլեայե մարգարե չելլեր, եւ ամեն մեկը իր դունը քնած։ Նիկոդիմոս Կերակույն Ադյանին առջև Հիսուսը պաշտպանեց, եւ այս գծությունը թե գրոնամոլութենե ծերբազատված էր։ Եվ դարձյալ 12-րդ գլուխի մեջ տալ հոնալ գգարտան նույն քրքին հովաննու 19-ին 39-րդ համարը 19:39 հոն գսե Նիկոդեմոսալ եգավ որ առաջվնե քիշերով Հիսուսի եգերեր ու պերավ 100 լիտրի չապ զմյուրսի ու հալվեի խարնուրդմը եւ Հիսուսի մարմինը արին ու խունգերով պատտեցի զանիգա գդավներու մեջ ինչպես հրյաները սովորություն ունին թաղելու մեծ ծախ կրավ առանց վախնալու Քաչություն ունեցավ Հիսուսի մարմինը առնելու թաղելու համար։ Եվ այս շատ բան է ընդհատվում, որ ժամանակ չունիմ ձեզի խոսելու։ Ավանդությունը գսե, թե Նիկոդիմոս իր հավատ կհրճակեց, եւ Պետրոս Արաքյալի միջոցով մգրդվեցավ։ Զինքը իր պաշտոնեն վտարեցին, ետ գնալ Երուսաղեմը աքսորեցին, Եվ ունեցած հարստությունն ալ ցերքեն արին։ Մոս Արաքյալ նոր ստեղծված մարդու մասին խոսել է գսե երկրորդ Գորինթացի մեջ գարտամ 20-21-ի մեջ հետևյալը գսե ուրեմն Քրիստոսի գողմանը տեսպանություն գրենք, իբրև թե Աստված կփարե խոսեր մեզմով, գաղաչենք ձեզի Քրիստոսի գողմանը, հաշտվեցեք Աստուծո հետ, վասնզի Աստված զանիգավոր մեղ չեր քիդեր, մեզի համար մեղավոր սեպեց, որպեսի մենք անոր միջոցով Աստուծո արդարները ըլլանք։ Ինչ որ մեր դերը Նիկոդիմոսի եսավ, Մոս Արաքյալ այստեղ նույնը գսե, նույնը գսե, հաշտվեցեք գսե Աստուծոյ, գաղաչենք, վերստին ծնանելու համար պետք է ընդունինք, թե մենք մեղավոր ենք, պետք է համարձակությունը ունենաս ասելու, թե ես մեղավոր եմ, ու ոչ թե բոլոր մարդիկ մեղավոր են, անշուշտ, ամեղ մարդ չի գա ջանում, բոլոր մարդիկ մեղավոր են, ձերքով այսպես կնե, ինք մեջը չէ այդ բոլորի մեջ։ Երբ տեսած եք կամ լսած եք, երբ մարդիկ կսեն, բոլոր մարդիկ մեղավոր են, լավ գիտեք, թե այդ բոլոր մարդիկ ըսած ժամանակին իրենք մեջը չեն, ուրիշներ, բայց պետք է խոնարհություն ունենաս և ընդունիս ու ասես, ես մեղավոր եմ, ես մեղավոր եմ։ Առաջին քայլ առած կլաս թեպի փրկության վերստին ծմուտ։ Նիկոդիմոս ընդունեց ինչ որ ասավ Հիսուսը։ Չսավ, ես արդեն գրոնավոր մեգնեմ, գրոնասեր մեգնեմ, դաջարասեր մեգնեմ, ամենափարի մարդն եմ, որ արդեն եկեղեցի մեծ ծնած եմ, մեծացած եմ, չսավ այն։ Ամենափարի մարդն ալ, որ եկեղեցի մեջ ծնած ու մեծած է, վերստին ծնունդի պետքը ունի։ Դեր Հիսուս, երբ ի ծնե անդամայլու ծփերին իր առջև, ասավ, որդյակ, քու մեղքերդ ներված են քեզ։ Մարդը չսավ, ես անդամալուց, ես երբ մեղք կործեմ, Անդամալույծը մեղ կգործ է, անդամալույծը, սակայն Հիսուսի այդ խոսկերու մեջ, որանոր հոգին թապանցեց, երբ լսեց մարդը, ընդունեց, թե իր մեջ մեղավոր պնություն մգա, աթամե ծնած է, և բետք է
վերստին ծնունդ, այս է, մեղկեր ու թողություն, վերստին ծնունդ, մարդը ընդունեց, երանի թե թունալ ընդունիս, ինչպես որ Նիկոդիմոս ընդունեց, հավատք ընձայես այս ճշմարտություններուն շուրջ, ինչ որ լսեցիր այս երեք կիրագիները, անորամար ուզեցի կարոզա շարկ մլա երեք կիրագինը, որպես աշ ճշմարդությունը լավ ըմպրնենք, ուզեցնե ամմեն որ եգեղեցի եգուր, անգողին ըտ պեր հոս կնացիր, լավակույն ձարայողը եղիր, ուզեցնե եգեղեցին թուրը թուն պանալ կոցողը ըլաս, Հիսուսի ստագր, Նիկոդիմոս, ճշմարիտ, ճշմարիտ գսեմ քեզի, եւ այսօր ամեն մեկերուս, եւ անոնք, որոնք զիսկուն կընտրեն, պետք է քեզի վերեն ծնալիս, եթե գուզես Աստծո թագավորության մեջ լինել, եթե գուզես միայն հոս երկրի վրա եկեղեցիմը թագավորության մեջ լինես, լավակույն համայնքին անդամակցիլ, հոն ձարայել, ազատ ես, բայց երկինքի թագավորության մեջ ըլլալու համար պետք է վերեն ծնես, խորե այս մասին, երանի թե ընդունիս ձայն որպես փրկիչ կու սրդիդ մեջ, Տերը ձեզ օրհնե իր փառքին համար, ամեն։Thank you.